Parevtsez Aremadian Hayastani pedagan herustadesutyan yeteri lurer u hertagan togargumn e aisor yeterov Araragutyun sen vale dedei mej Magen yersk daratsve Artsakhi hanrapetutyan gamavor askayin zeguitsa Mardagert khakhen 20 kilometr hyususaremut krantsvere 3.7 ushnutyan yegrashar Chinastani panag gantsni hamashkharayin jknajameru ganqoman nor rasmovarutyan Bombeyon magyan vdankutyan khorutyi nisin Iranin megatsrere ahapektsutyan atsaktselu mej UNESCO-ի մասնակիտական խումբը ուսումնասիրություններ կգադար է Գյումրիի մեջ։ Նախնաթալյան ժայռապոր համբարան Սեպաստիո մեջ։ Ապահանման 75-րդ տարելիցի շրջանակներ են ներս Բրովանսի մեջ Ֆրանսիայի եւ Արևմտյան Հայաստանի թորոշակագիրներու ներկայությամբ նախագահ Արմեն Աբրահամյանը մասնակցեցավ Սեն Վալեդեդեի մեջ կայացած արարողության հարկանկի դուրք մատուցելով մարդի տաշտին ինգած մարդիկներուն արարողությունը գազմագերբեր է Սեն Վալեդեդեի քաղաքապետարանը ու թորոշակագիրներու նախագահ Ժան-Ժակ Կույը Միացյալ Ասկերու գազմագերբության մեջ, որպես պաշտոնական փաստաթուղթ տարածվել է Արցախի Հանրապետության գամավոր ասկային զեգույցը, Մագի գայուն զարգացման 2030 թվականի օրակարգին ներառված գայուն զարգացման նպատակներու իրականացման վերաբերյալ։ Ինչպես հայտնեցին Արցախի Հանրապետության արտաքին գործոստ նախարարութենը, զեգույցը ինքնին կներկայացնե Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հիման վրա ժողովրդավարական պետություն գառուցելու եւ դնդեսական ընկերային ու մշակութային զարգացում ապահովելու նպատակով Արցախի իշխանություններուն վարած քաղաքական վերաբերյալ համաբարփակ փաստաթուղթ Ասկային զեկույցը պատրաստվել է Արցախի Հանրապետության արտաքին գործոստ նախարարության նախաձեռնությամբ եւ հաստատվել է Արցախի գայուն զարգացման ասկային խորհրդի գոմե փաստաթուղթի փոխանցությունը հրապարակվել է Մագի բաստոնական Գայքեցին եւ հասանելի է հետեւյալ հղումով Օգոստոսի 22-ին դեղական ժամանակով ժամը 9:41-ին երկրաշարժային պաշտպանության տարածքային ծառայության ցանցին գոմե քրանցվեր է օջախի 10 կիլոմետր խորությամբ 3.7 ուշքնության երկրաշարժ։ Ստորակետնյա ցնցման ուշքնությունը հանկուցագետրոնային կոդին գազմեր է 5 բալ։ Ինչպես Արմեն Պրեսին հայտնեցին Հայաստանի Հանրապետության այն դեղեկատվության և հասարակության հետ կապերու վարչութենեն, երկրաշարժը սկացվեր է Հայաստանի Հանրապետության Գորիս Նոեմպերյան, Արցախի Հանրապետության Շուշի Քարվաճար, Մարտագետ եւ Ստեփանագերդ քաղաքներու մեջ 3-4 բալ, Թրմբոն եւ Հաթերք գյուղերու մեջ 4 բալ ուշքնությամբ։ Չինաստանի ժողովրդի ազատագրական բանակը հաշվի առնելով աշխարի վրա դեղի ունեցող փոփոխությունները գանցնի ճգնաժամերու կանխման նոր ռազմավարության այսօր մասին 5-7 օր հայտարարել է Չինաստանի ռազմական գիտություններու ակադեմիայի բادرազմներու հետազոտության գետրոնի ղեկավար Ժեն Ժունդին գահայտնե դասը Նախաբես հրաբարակված բոլոր զեկույցներում մեջ մենք կնշենք, որ կհետևենք նախնական միջոցառումներ ընդունելու եւ հակասելու ռազմավարության վերջերս թողարկված ջերմաքիրքին մեջ պաշտպանական ռազմավարությունը նոր ձևով ցևագերբվեր է, որպես ծավալում եւ հակաստում մամուլի ասուլիսին բարձապաներ է ան։ Ինչու հարաճացավ ցևագերբումը փոխելու անհրաժեշտություն։ Չինական բանակը կշարունակի զարգանալ ժամանակին համընթաց եւ մեր նոր թիր կորոշումն է ճգնաժամային իրավիճակներով վերահսկումը ու հակամարտության ճնշումը գանխելով պատերազմը։ Մագյան վտանգության խորհրդի նիստին Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Բոմբեյոն մեղադրել է Իրանին եւ անոր գործընկերներուն Իրաքի, Լիբանանի, Սուրիոյի եւ Յեմենի մեջ ահապեկչության ու անկարգություններու աճակցելու մեջ, ինչու մարդասիրական շատ ձանր հետևանքներ ցկած է։ Եթե մագը թույլտվոր Իրանի նկատմամբ գործող զենքի արգելքի իր ուժը գործընցնե 2020 թվականի հոկտեմբերին Թեհրանին ոչինչ կխանգարի նոր ցնցումներ հրահրելու համար, հայտարարել է Բոմբեյոն։ Մագի բաժամիջոցները ճամփորդական արգելքը սահմանեն Իրանի 2 տասնյակեն ավելի բաստոնյաներու նկատմամբ UNESCO-ի մշակույթի դոնորերության արդակարգ իրավիճակներու կանխարգելման եւ հագաստման ստորաբաժանման ներկայացուցիչները աշխատանքային այցով Գյումրի կգտնվին, ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, համաշխարհային մշակութային ժառանգության մասնակիցները կուսումնասիրեն քաղաքի պատմական գետրոնի կառույցներու անվտանգությունը եւ դեղի մասնակիցներուն հետ ուղեցույց կմշակեն։ Նմանադիպ տեխնիկ ուսումնասիրությունը անչափ կարեւոր է, քանի որ UNESCO-ի անվանական փաթեթն ունենալու համար անհրաժեշտ է երկու բաղադրիչ՝ արժեքներու քննադումն ու անոնց պաշտպանությունը։ Ու բահբանությունը մասնակիցները նշեցին, որ քաղաքի պատմական միջուկի շինությունները լուրջ վնասվածքներ ունին, շատերը նույնիսկ փլած են, բայց անհանգստանալ պետք չէ։ Հյուրերը նշեցին, որ համաշխարհային այս կառույցի ցանգին ընդգրկվել է երկարադեպ կորձընթաց է, քաղաքը պետք է ունենա բացառիկ արժեքներ, զորոնք հայկական կողմը պետք է հիմնավորե։ Մինչև UNESCO-ի ժառանգության մեկ մասը դառնալը Գյումրին պետք է ընդգրկվի Հայաստանի պատմական ժառանգության նախնական ցանգեն ներս, որ մե յետք UNESCO-ին գոմե կգադարվի քնահադումը։ Արևմտյան Հայաստանի Սիվասկավարի Ակաչկալե քյուղը ուշադրություն կգրավի իր բազմաթիվ քաղաքագործություններուն հետքերով եւ ժայռապոր թամբարանի գտնվելու վայրով։
Շրջանի մեջ այդ վայրին վերաբերյալ շատ խոսակցություններ կան։ Նախաբես բազմաթիվ քաղաքագործությունները փնորանը հանդիսացող գյուղի բարձունքին տեղակայված ջայրերում մեջ կգտնվի նախապատմական թագավորի մեկերեսմանը, որու պատմությունը ամբողջությամբ հայտնի չէ, սակայն գսվի, որ անգահասնի մինչև հետագան ժամանակներ։ Հնաթարյան բնակավայրի հետքերը կրող շրջանի մեջ գտնվող ժայռափոր քերեսմանին մեկ մասը ավերակվեր է։ Հայտնի է, որ այս տարածքը կկոչվի Քալե Թեփե, ուր բնակեր են հայեր։ Հատկանշանական է նաև, որ շրջակա միջավայրի բնակիչները այս վայրը գծի դարգեն որպես Հիսուս Քրիստոսի ծննդավար։ Այսօր սակայն սույները քանդված այս ժայռափոր նախաթարյան քերեսմաններու մեջ դիզերնակները փույն հյուսած են և գմեցնեն իրենց ցակուկները։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզիկը ներկայացնենք Անդրանիկ Մանուկյան և Կատա Բենդ «Նանեն Կատեն» թխեց ստեղծագործությունը։ Մեր տոնիր է ելավարի, ծուխը կապի գյուղովարի, նանեն կատեն թխի, նանեն կատեն թխի, գուրու հետիկ շուտ մը բացի, ծուխը կաշեց են պես տարա, նանեն կատեն թխի, նանեն կատեն թխի, մեր տոնիր է ելավարի, ծուխը կապի գյուղովարի, նանեն կատեն թխի, նանեն կատեն թխի, գուրու հետիկ շուտ մը բացի, ծուխը կաշեց են պես տարա, նանեն կատեն թխի, Ես Ալավագյան ողջական դարձերը ներկայացված Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության բաժանական գայքեր են։ Մնացեք խաղությամբ։